Esa dukelek vaga nakin darnalu, vaga dukelek selen zezeles nu bale namel asel. Nicia pașpane lute honi dukel pașpane mek, mes pașpane ek. Zed idiota pașpane lute honi, vor arachadrelek varcha peti teknatsu hanelek meidan, khakakan diakin. Ճիշտ ասած, մենք կորեկտության սահմաններում Գտնակ ոչ կտաս քո երեխին պատասխան։ Այ խեստ է։ Ժողովուրդ ջան։ Ժողովուրդ։ Ես խնդրեմ, որտեղից։ Մենք խնդրում ենք մնալ կորեկտության սահմաններին։ Մնում ենք կորեկտության սահմաններում։ Տեքին Խաչատրյան Տեքին Խաչատրյան Պարոն Դարբինյան Ոչ մեկ ոչ մի տեղ դուրս չի գալիս Պարոն Հարությունյան Asta e îngropământ niciunul.